Բարությունը ուղեղ է պահանջում, բոլոր բարի մարդիկ խելացի են մնացած մարդկանցից։ Եթե կարծում եք, որ բարի նշանակում է միամիտ, սխալվում եք։ Փորձագետների կարծիքով բարությունը խելացիության հիմնական հատկանիշներից մեկն է, այսինքն բարի մարդիկ ամենախելացին են։ Նյարդաբան Ռիչարդ Դևիդսոնն ասում է. «Առողջ ուղեղի հիմքը բարությունն է»։ Նա բացատրում է, որ բարությունը ստիպում է մտածել ոչ միայն իր, այլև ուրիշների մասին։ Եվ վերջո խելացիությունը սահմանվում է որպես գիտելիք և հմտություններ ձեռք բերելու և կիրառելու ունակություն։ Այսինքն խելացի լինելը չի նշանակում պարզապես հիշել պատահական փաստեր, այլ առօրյա կյանքում քո գիտելիքների համար կիրառում գտնել։ Եսասիրության, զայրույթի և ուրիշների հանդեպ արհամարանքի համար շատ բան պետք չէ, անել ամեն ինչ առանց ուրիշների մասին մտածելու, նույնիսկ մանրեներն ու վիրուսները, որոնք ուղեղ չունեն, դա անում են, դրանք բազմապատկվում են, երբ ցանկանում են, նույնիսկ եթե դա սպանում է նրանց կրիչին։ Լավ մարդիկ հաճախ բարի գործեր են կատարում անձնական զոհողությունների հաշվին։ Նրանք ծախսում են իրեն ժամանակը, փողը և ռեսուրսները, ուրիշներին տալով այդ ամենը։ Նրանք ի վիճակի են մտածելու և գիտակցելու, որ բարի գործերը կատարելագործում են ամբողջ աշխարհը և ոչ միայն իրենց փոքրիկ աշխարհը։ Դևիդսոնը միակ փորձագետը չէ, ով պնդում է, որ բարի մարդիկ ավելի խելացի են։ Բազմաթիվ ուսումնասիրություններ ապացուցել են, որ միջինից չար մարդիկ ավելի ցածր ինտելեկտ ունեն։ Օրինակ, կանադական մի ուսումնասիրություն պարզեց, որ ռասիզմի և նախապաշարմունքների ենթարկված մարդիկ ավելի ցածր IQ են ունեցել, քան ավելի հանդուրժող մարդիկ։ Չնայած այս ուսումնասիրությունն ի սկզբանե նախատեսված էր քաղաքական հայացքների պատճառների ուսումնասիրության համար, այդ արդյունքները լույս են սփռում հարցի երկու կողմերի վրա։ Փաստն այն է, որ ռասիզմի և նախապաշարմունքների հակվածությունը հաճախ թելադրված է փոփոխություններին հարմարվելու անկարողությամբ, և սա ցածր ինտելեկտի ևս մեկ նշան է։ Ստիվեն Հոքինգին հաճախ ցիտում են ասելով. «Ինտելեկտը փոփոխություններին հարմարվելու ունակություն է»։ Եվ սա միանգամայն դրամաբանական է. Փոփոխություն ընդունելու ունակությունը պահանջում է մտավոր ջանք։